Ողջույն, Սիվիլնետի հյուրն է Վաղվա Արցախ կուսակցության ղեկավար Տիգրան Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալություն մեր հրավերի ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Պետրոսյան, դուք մի քանի անգամ ձեր Facebook-յան էջով գրել եք Արայիկ Հարությունյանի հետ հանդիպումների մասին։ Իմ հարցերի մեծ մասը դրան է վերաբերում։ Ինչ արդյունքներ են տալիս այդ հանդիպումները, ինչի մասին եք քննարկում։ Նախ, եթե հիշում եք, այդ հանդիպումներից առաջ եղել են հավաքներ իշխանության դեմ, բազմաթիվ մարդիկ են հավաքված եղել հրապարակում, և այդ ֆոնի վրա է սկսել այդ բանակցությունները։ Շատերը այնտեղ պահանջում էին Արայիկ Հարությունյանի հրաժարականը, նույնիսկ ես էլ, բայց հետո անալիզի ենթարկելով մենք եկանք այն եզրակացության, որ այդ պահին ոչ պետությունը պատրաստ չէր ընտրությունների, պահանջները ներգրավում էին իր մեջ կոմպլեքս միջոցառումներ, որի գլխավոր նպատակներից մեկը եղել է կադրային փոփոխություններ։ Մենք բոլորս ականատեսնենք, որ հանրության մեջ մեծ բողոք կա, որ նույնիսկ պատերազմից հետո այս կոռուպցիան շարունակվում է, թալանը շարունակվում է, եւ այլն եւ այլն, եւ մենք փորձում էինք ամեն ինչ անել, որպեսզի այդ ամենը չշարունակվի, այդ կոռուպցիոն էլեմենտները, եւ քանի որ ասում եմ, այս պահին հնարավոր չէ իշխանություն փոխել, գոնե մենք փորձենք ստիպել իշխանությանը, որ նման էլեմենտները, այդ կոռուպցիոն էլեմենտները նվազի, իսկ ավելի լավ կլինի, որ այդ համակարգային կոռուպցիան մինչ ընտրությունները լրիվ վերանա։ Պարոն Պետրոսյան, երբ ասում եք, խոսում եք սահմանադրական փոփոխությունների մասին, ի՞նչ նկատի ունեք, ի՞նչ չի այնպես սահմանադրության մեջ այսօրվա։ Սահմանադրության մեջ, եթե ինձ հարցնեք, իմ կարծիքով սահմանադրությունը պետք է լիովին փոխվի։ Պատերազմից հետո մենք այլ իրականության մեջ հայտնվեցինք, և այնտեղ բավականին մեծ ծավալով փոփոխություններ պետք է լինեն։ Խոսքը գնում է ոչ միայն այս մեր տարածքների փոփոխության մասին, խոսքը գնում է նաև կառավարման, երկրի կառավարման մոդելի մասին, ընտրությունների մասին։ Դուք երևի հիշում եք, որ ազգային ժողովի և նախագահի ընտրությունները մի օր են նշանակված, և հետո այնտեղ ինչ-որ կապ կա ազգային ժողովի և նախագահի միջև, որը շատ սխալ ձևով է այդ ամենը սահմանադրության մեջ եղած եղել, կա, ու մենք ներկա իրականության պայմաններում մենք պետք է անպայման վերանայենք ու փոխենք, գոնե փոփոխության ենթարկենք այդ բաները, հոդվածները։ Մենք տեսանք, որ պարզվեց, որ եթե հանկարծ երկրի նախագահի հետ ինչ-որ բան պատահեր, մեր սահմանադրությունը պատրաստ չէր այդ ամենին։ Հա, այնտեղ ինչ-որ բան, ազգային ժողովի նախագահ պետք է գա, հետո դեռ 40-ից 50 օր եւ այլն, բայց ներկա պայմաններում դա էլի անհնար է, այսինքն իրականությունն ու սահմանադրությունը չեն համապատասխանում։ Կան էլի շատ հարցեր, որը չեմ ուզում ծավալվեմ։ Այն գրել եք արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին, ի՞նչ նկատի ունեք, կարիք կա այսօր արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Միանշանակ կարիք կա ոչ միայն արտահերթ խորհրդարանական, այլ արտահերթ նախագահական ընտրությունների, բայց մենք գիտենք ինչպիսի վիճակում ենք հիմա գտնվում, թշնամին երկու աչքով զգոն հետևում է ներքաղաքական կյանքին Արցախի, և մենք ամեն կերպ պետք է, այսպես ասեմ, կտրուկ քայլեր պետք չի անել, և այս մենք ինչպես ենք ներկայացրել մեր պահանջները, որ պետք է պետությունը որպես պետություն իրեն արտահայտի։ Այդ թիմ ընտրությունները նաև մեր առաջարկն է եղել, որ գյուղերում անցկացնել թիմ ընտրություններ, մի հատ տեսնենք ռուսական կողմը ինչպեսի
մոտեցում է ցուցաբերում այդ փաստին ադրբեջանական կողմը եւ հետո երկրորդ հերթին մենք համանդրության փոփոխություն ենք առաջարկել, պահանջել հանրակրվեի միջոցով, դա եթե մեզ հաջողվի դա անել, դա կնշանակի, որ Արցախը որպես պետություն այսօր կա եւ թե Ռուսաստանը, թե Ադրբեջանը ստիպված դա կընդունեն։ Հետագայում ինչու եմ ես համարում, որ խորհրդանական ընտրություններ են պետք։ Նախ ես շփվում եմ լայն շերտերի հետ մեր հանրության եւ բացարձակ մեծամասնությունը վստահություն չի վայելում այդ խորհրդանը, բացարձակ մեծամասնության կողմ մոտ։ Հավաստիացնում եմ, իրոք պատճառներից մեկը այն է, որ համամասնական ցուցակով եղել ընտրությունները, որին իմ կարծիքով մեր պետությունը, մեր հանրությունը պատրաստ չէ, եւ ստացվել է այնպես, որ մեկ մարդու պատճառով խորհրդանում հայտնվել են, չգիտես ովքեր, որ ոչ հանրային ճանաչում ունեն, ոչ ինչ որ գիտելիքներով են լի, այսինքն չեմ ուզում կոպիտ արտահայտել, բայց ամբիտանի օրենսդիր մարմին է ձևավորվել, մարդկուսակցությունները եւ այլն։ Դրա համար իսկ այս պատերազմի ընթացքում ես կասեի անբավարար են գործել այդ նույն պատգամավորները, նրանք կարելի ասել որևէ բանով պատերազմին չեն մասնակցել, ես ճիշտն ասած մի երկու անգամ եմ քաղաքում եղել, բայց ասում են, որ ամբողջ պատերազմը բացարձակ մեծամասնությունը նրանց ինչ որ զինվորական հագուստ հագած այդ ԱԺ-ի նկուղում նստած էր։ Ես դա անընդունելի եմ համարում, եւ ոչ միայն ես, այլ հանրությունը նաեւ, դուք լսում եք, որ բողոք են անում, ասում են մեծ փող են ստանում պատգամավորները, եւ իմ կարծիքով պատգամավորները պետք է օրինակ ծառայեն հանրությանը եւ գնային ինչ որ մի ուղությամբ, ինչ որ կերպ մասնակցեին, թե կազմակերպչական, տեղում ծանոթանային իրավիճակին, եթե ինչ որ բան պետք, ինչ որ նյութական եւ այլն, նրանք ավելի շատ հեշտ կկապնուեին իշխանության հետ եւ հարցերը կլուծվեին։ Ես այդպիսի գործողություններ չեմ տեսել, ինչպես հանրությունը չի տեսել դրա համար, հիմա ասում եմ, զրո վստահություն է։ Իսկ արտահերթ նախագահական ընտրությունները ինչպես եք պատկերացնում, հաշվի առնելով, որ Ադրբեջանը կարող է սադրանքների դիմել։ Ադրբեջանը հենց դրա պատճառով էլ մենք ասել ենք, որ կտրուկ որևէ բան պետք չի անել, որովհետև մեր առաջնահերթ համար մեկ խնդիրը ես միշտ ասում եմ, որ այստեղ արտագաղթը կանգնեցնենք եւ այստեղ իշքան հնարավոր է շատ հայ մնա։ Երկրորդ խնդիրը նրանում է կայանում, որ մենք ամեն կերպ պետք է պայքարենք, որպեսզի մեր պետականությունը պահպանվի, որովհետև մենք որպես պետություն ենք հանդես եկել եւ Միսկի խումբ կա, որը տարիներ շարունակ մեր հարցը քննարկել է, այսինքն մենք որպես պետություն պետք է պահպանվենք։ Իհարկե վտանգ կա, որ սադրանքների կդիմի, բայց եթե հիշում եք, ցանկացած ընտրություններից հետո Ադրբեջանը ռազմական ռետորիկայով հանդես է եկել եւ այլն եւ այլն, այս պարագայում իհարկե կլինեն, դրա համար ես ասում եմ, համանդրական փոփոխությունները անպայման են, մենք պետք է կիսենք այդ նախագահական ընտրությունները, խորհրդանական ընտրությունները պետք է անջատենք, որը գրված է համանդրությամբ։ Սկզբից համանդրական փոփոխություններից հետո պետք է անցկացնենք խորհրդանական ընտրություններ, խորհրդարանը ձևավորվի եւ հետո արդեն նախագահական ընտրություններ։ Դուք տեղյակ եք, որ Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ ինքը չի մասնակցել ընտրություններին, իմիջայլոց նա այս բանակցությունների ընթացքում հավաստիացնում է, որ որևէ մեկին չի աջակցելու եւ ամեն ինչ անելու է, որ երկրում մաքուր արդար ժողովրդավարական ընտրություններ անցկացվեն։ Մի քիչ ասում եմ անհավատելի է, բայց նրա խոսքերն եմ ես կրկնում։ Ինչու՞ չեք հավատում նրա խոսքերին։
Որովհետև Արայիկ Հարությունյանն է նույնպես այդ համակարգային կոռուպցիայում թաթախված անձը, մենք 2020 թվականի ընտրությունները ես շատ լավ եմ հիշում եւ այդքանից հետո հավատալ որ այստեղ նրանց օրոք կլինեն նորմալ ընտրություններ, մի քիչ անհավանական է, բայց ինչ արած։ Ինչ վերաբերում է բանակցություններին, քանի որ այդ ընտրությունները մենք չենք կարող ասել երբ կլինեն, այսինքն 6 ամիս հետո թե 1 տարի հետո, մենք շտապ անհրաժեշտություն կա, որպեսզի ինչ որ բան փոխվի, որովհետև ժողովրդի մեջ հույս չկա։ Իրանցից հույս չեն փայփայում, ժողովրդի մեջ պետք է ինչ որ հույս ծագի, որ այստեղ ինչ որ բան ա փոխվելու դեպի լավը, այսինքն ես միշտ ասում եմ, սոցիալական արդարության շեմը պետք է բարձրացնել։ Անվտանգությունը ցավոք սրտի այդքան էլ մեզնից կախված չէ, ռուս խաղաղապահներից է այս պահին կախված, և մենք պետք է երկրորդ հիմնական պատճառը արտագաղթի այդ շեմը բարձրացնենք, դա սոցիալական արդարությունն է, որը ներկա իշխանության պայմաններում անհնար է այդքան անել, և մեր պահանջներից մեկը դա հակակշիռ ստեղծել գործադիր իշխանության մեջ, այսինքն գործադիր իշխանության մեջ պետք է իհայտ գան պաշտոնյաներ, որոնք կապված չեն Արայիկ Հարությունյանի հետ, որոնք ընդդիմադիր հայացքներ ունեն տարվող այս իշխանության, տարվող քաղաքականության հետ, հակակշիռ կստեղծվի, դա կբերի նրան, որ այդ համակարգային կոռուպցիան, այդ ծանոթ խնամի բարեկամները եւ այլն կնվազի, այսինքն ժողովրդի մեջ հույս կառաջանա, որ ինչ որ բան կփոխվի։ Ճիշտն ասեմ, Արայիկ Հարությունյանը համաձայնել է մեր պահանջներին և շտով նա հանդես կգա հայտարությամբ դեկտեմբերին, և եթե այն ամենը, ինչը Հարությունյանը խոստովանել է, ինքը իրականացնի, կարծում եմ բավականին մեծ առաջընթաց կլինի Արցախի ներքաղաքական կյանքում։ Պարոն Պետրոսյան, դուք ասում եք, որ այդքան էլ չեք վստահում նրա խոսքերին, հարց ցակում, այդ դեպքում ինչու եք հանդիպում, քննարկումներ անում, եթե չեք վստահում նրա խոստումներին։ Գիտեք, այդ դրան հասնել, իշխանապողության հասնելու մի քանի ճանապարհ կա, որից ամենա անվտանգ անցնցումային տարբերակը սա է, այսինքն բանակցությունների միջոցով, կան իհարկե իշխանապողություն կարելի է իրականացնել շատ ավելի ռադիկալ մեթոդներով, բայց կարծում եմ, քանի որ մեր երկիրը այսպիսի վիճակում է գտնվում, մենք պետք է հնարավորության չափ զերծ մնանք նման սցենարներից, ու ես ձեզ ասեմ, որ նույն Արայիկ Հարությունյանը այդքան է գիտակցում, որովհետև մենք որ հանդիպումներ ենք ունենում, միանշանակ մեր պահանջներից բացի ասում ենք, որ կան այլ ուղիներ, բայց որը Արցախի պետականության համար այդքան էլ լավ չի լինելու, ու ինքը գիտակցում է այդքանը, դրա համար ինքը, մենք ադեկվատ առաջարկներ ենք անում, այնպես չէ, որ ինչ-որ բան, օդից բաներ ենք խոսում, ադեկվատ առաջարկներ է, ու ինքը այդքանը ընդունում է, և եթե իրոք իրականացնի, դա մի տեղ էլ կնշանակի, որ ինքը իր մեղքի բաժինը ընդունում է, թե մինչ պատերազմ այդ կոռուպցիոն էլեմենտների, թե պատերազմի ժամանակ, և քայլի անում դեպի լավացումը, ասենք ասեմ։ Լավ, կսպասենք դեկտեմբերին նրա հայտարարությանը։ Այսպեսի նաև քննարկումներ կան սոցիալական ցանցերում, և դրա մասին դուք եք դարձում, օրինակ դուք եք խոսում մեջբերեն, պարզ դարձավ նաև, որ իր կողմից նախկինում արված հայտարարությունը, թե այն պաշտոնյաները, որոնք խուսափել են կամ որոնց հարազատները չեն մասնակցել պատերազմին, պետք է ազատվեն զբաղեցրած պաշտոններից հերթական փուչիկներ, քանզի այդ ուղղությամբ որևէ քայլ չի արվում։ Դուք էլ եք մտածում, թե որևէ մեկի հարազատը չի մասնակցել, խուսափել է պատերազմից, ապա այսպես ասենք, ի վերջո որդին պատասխանատու է հոր համար, ասենք, եթե մեկի հարազատը չի մասնակցել, նշանակում է, որ պաշտոն չպիտի զբաղեցնի այդքանց։ Որդին պատասխանատու չի հոր
արարքների համար եւ հակառակը դա չգրված օրենք է, բայց այստեղ այլ խնդիր կա, որովհետեւ բացարձակ մեծամասնության դեպքում հայրն է ինչ որ ծանոթով եւ այլն որդուն տակտեղ պահել եւ այլն, դա բոլորը գիտեն եւ մեր պահանջներում մեր կադրային փոփոխությունները, որը պետք է տեղի ունենան, հիմնական պահանջներից մեկը այն է, որ այդ նոր պաշտոնյան անպայման ինչ որ մասնակցություն պետք է ունենա, ունեցած լինի պատերազմի ժամանակ, դա պարտադիր պայման է, բացի դրանից այլ պայմաններ կան, որ պետք է Արայիկ Հարությունյանը մարդ չլինի եւ այլն, բայց մեկ այդ պարտադիր պայմաններից մեկն է, որ այդ մարդը պետք է ինչ-որ բանով պատերազմի մասնակցած լինի, որովհետեւ լավ հասկացեք, որ կոնկրետ իմ համար այնքան չի պատերազմը ծանր եղել, ինչքան հետ պատերազմյան շրջանը, որ չորս կողմս նայում եմ, մի քիչ անտրամաբանական է, եւ ես զարմանում եմ, որ մեր հանրությունը այդ մարդկանց, օրինակ, ովքեր որևէ կերպ պատերազմին չեն մասնակցել, լինի դա պատգամավոր, լինի դա պաշտոնյա եւ այլն, ես զարմանում եմ, ինչու չեն դրանց անտեսում։ Այսինքն, եթե մեր պետությունը մեր հայրենիքն է, եթե մենակ խոսքով է, երբ ժամանակն է եկել գործել, նրանք որևէ բան չեն արել, այդ նման մարդկանց պետք է անտեսել, եւ հանրության հիմա անելիքը դա է, նման մարդիկ պետք է անտեսվեն, որպեսզի հետագայում այն մարդիկ, ովքեր արած ունեն, այսինքն մասնակցել են, եւ ասեմ, որ մեծամասնությունը մասնակցել է պատերազմին, ու ուղղակի իրանք այնպես քաղաքականապես ակտիվ չեն եւ այլն, ու շատ ծանր են տանում, նրանք տեսնում են, որ ինչ է կատարվում, մարդիկ փախած էին Երևան, ինչ որ նկուղներում ծանոթով ձեվա որ բան տեղավորված էին, հիմա շահունակում են իրանց համար կյանքը, նույնիսկ լավ տենդերներ են շահում, լավ գործեր են անում, փող են աշխատում, շատ ավելի լավ, դա շատ ծանր հետևանքներ է թողում հանրության վրա, ու հիվանդացնում են այդ ամենով մեր հանրությունը, նպատակներից մեկն էլ դա է, որպեսզի առողջացնենք մեր հանրությունը հենց այդ փոփոխությունների։ Այդ դեպքում չի տուժում կադրային քաղաքականությունը, նկատի ունեմ, որ մենք հաշվի չենք առնում կոմպետենտության սկզբունքը, բայց հաշվի ենք առնում նրա հարազատների մասնակցությունը։ Ես այդպիսի բան չասեցի, ես ասեցի, որ պայմաններից մեկը անպայման պետք է լինի պատերազմի մասնակց, իհարկե, եթե մենք շիլը մամուլը չենք անելու, իհարկե պետք է այդ ոլորտում այդ մարդը ինչ-որ, օրինակ, գյուղատնտեսության նախարարությունում պետք է գյուղատնտեսությունից տեղյակ լինի, չենք վերցնելու ինչ-որ անտեղյակ մարդու նշանակենք, եւ ասեմ, որ անփոխարինելի մարդ չկա այստեղ, ուղղակի տարիներով, թե նախքան Արայիկ Հարությունյանը, թե Արայիկ Հարությունյանի օրոք մենք տեսնում ենք մի խումբ մարդկանց, ում ռակերովկաներով արդեն 20 տարի է, մարդիկ արդեն հոգնել են այդ դեմքերից, ճիշտ ասած, շատ մարդիկ կան, շատ, հավորավոր ես երիտասարդ եւ տարեց մարդիկ գիտեմ, որոնք պարկեշտ են, որոնք ունակ են, որոնք կրթված են եւ որոնք մասնակցել են այս պատերազմին, եւ ես համոզված եմ, որ դրանք շատ ավելի լավ կղեկավարեն, ղեկավարի նոր ոչ կսերմանեն այս արատավոր համակարգում, եւ գիտեք, դուք երևի տեղյակ եք, տարիներով պայքարել եմ այս համակարգի դեմ, որովհետեւ նման համակարգը լավ բանի ցանկացած պետության ներքին թշնամին, դա համակարգային կոռուպցիան է, ցանկացած պետության, եւ չի ստացվում, մեր հանրությունը պատրաստ չի դեռ ինչ որ զանգվածային փոփոխությունների, կարծում եմ պետք է այդ ամենը ներսից սկսել ու ներսից փոխել։ Արոն Պետրոսյան, չեք կարծում, որ մենք երբ դասալոգության մասին խոսում ենք, սա խանգարում է, որպեսզի մենք ընկալենք, որ ի վերջո բոլորս ենք պարտվել, թե չէ հանրությունը բաժանվում է մասերի, իրար մեղադրում են դասալոգության մեջ, բայց գլխավորը տեղի չունենում խոստովանությունը, որ պարտվել ենք, պատրաստ չենք եղել պատերազմին։ Գիտեք, բոլորս ենք մեղավոր,
İhakke ամեն մեկս ինչ որ չափով մեղավոր է, բայց եթե իմ մեղավորության չափը ոնց ասեմ, մի էսքան է, մարդիկ կան, որ դրանց մեղավորության չափը անհամեմատելի է իմ նման օրինակ հասարակ մարդկանց համեմատությամբ. Ոնց կարող է օրինակ երկրի ղեկավարը կամ ինչ որ Պաշտպանության բանակի բարձրաստիճան պաշտոնյան ավելի քիչ մեղավորություն ունենա, քան հասարակ օրինակ բժիշկը, դասախոսը կամ ուսուցիչը։ Եվ եթե դուք հիշում եք, մեզ ամեն կերպ այն ժամանակ մեր համակարգը այնպիսին էր պետական, որ եթե ինչ-որ մեկը բղուկ է արտահայտել, ընդ որում 99% դեպքերում ճիշտ բողոք է, ճիշտ ուղղությամբ այդ բողոքը արտահայտել, միանգամից բերաները փակում էին, ասում էին, բանակ ենք զինում, պատերազմի ենք պատրաստում եւ այլն։ Իսկ հիմա ինչ է կատարվում, հիմա մեղավորները մեղքը մեկի վրա գցելով, ինչ որ կրայնի են մանգալի, օրինակ Նիկոլ Փաշինյանի տեսքով կամ Արայի Կարությունյանի տեսքով, իհարկե նրանց պատասխանատվության եւ մեղավորության չափ ունեն, ինքն էլ քիչ չէ չափը, բայց որ ասենք միայն իրենք են մեղավոր, ես ուղղակի զարերանում եմ, որ այն նախկին պաշտոնյաներից սկսած 94 թվականից անուններ չեմ տալու, բոլորին է վերաբերում, ես զայրույթ եմ ապրում, որ տեսնում եմ, որ ինչեր են խոսում նրանք, որ ամոթ ունեն այն տնից, թե չեն դուրս գա, նույնիսկ ինքնա կկրակեին իրենց, որովհետեւ շատ մեծ չափաբաժին ունեն այս մեղքի, սա է իրականությունը։ Հարոն Պետրոսյան, մի քիչ էլ այլ հարցերից խոսենք, պատերազմից հետո այս բարերը ավելի շատ են հնչում, սուբսիդավորում, սոցհաջակություն, նպաստ, օժանդակություն, ինչ եք կարծում, նման ծրագրերով կարող ենք առաջ շարժվել։ Գիտեք, ես միշտ օրինակ դեմ էի ուրճացված պետական համակարգին, այսինքն որևէ պետության ուրճացված համակարգը, այդ պետական համակարգը լավ բանի չի բերել, մենք պետք էր այլ ուղղությամբ շարժվեինք, միկրոբիզնես, փոքր միջի եւ այլն բիզնեսները պետք է զարգացնեինք եւ այլն, եւ այլ ստրատեգիական ուղիներ պետք է վերցնեինք, բայց ցավոք սրտի այս պահին մենք մարդկային ռեսուրսի կարիք ունենք եւ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մարդիկ չլքեն մեր երկիրը։ Եվ այս պարագայում ես կարծում եմ ամեն կերպ պետք է աջակցեն քաղաքացուն, ամեն կերպ, թե սուբսիդավորվան, թե այլ եղանակով։ Եվ ես ուզում եմ ասել, մեր հանրությունն էլ տեղյակ լինի, որ այս տարին շատ ավելի մեծ բյուջե ենք ունենալու, Հայաստանի Հանրապետությունը շատ ավելի մեծ ֆինանսներ է մեզ փոխանցել, և պետք է մենք ամեն ինչ անենք, որ այդ ֆինանսները չմատնվեն, չթալանվեն, չգողանվան և այլն։ Նկատի ունեմ, որ օրինակ այդ սուբսիդավորման ծրագրերը ինչ որտեղ կախվածություն են առաջանում, օրինակ երբ հայտարարում են, որ դեկտեմբերից էլեկտրաէներգիայի սուբսիդավորման ծրագրերը դադարելու են գործել, միանգամից բողոքի ալիք է բարձրանում, այսինքն կախվածություն է առաջանում եւ մեծ հաշվով շատերը չեն էլ ուզում աշխատել, եթե կոպիտ են հնչում։ Գիտեք, այն 68,000-ները, որ հիշում եք, ես դեմ էի ինչին, դեմ էի որպեսզի Ստեփանակերցին, որը ոչ տուն է կորցրել, ոչ աշխատանք է կորցրել, դեմ էի, որ նրանց այդ 68,000-ները տային, այսինքն այդ գումարները կարելի էր շատ ավելի կոնկրետ այդ մեր տարհանված ժողովրդի վրա ծախսել, ավելի արագ տեմպերով բնակարաններ եւ այլն տրամադրել եւ այլ սպասք, ժողովրդին այդպես մասսայական, որ ասենք փող բաժանելով, մենք այլ բանի ենք սովորացնում, չաշխատելու ենք սովորացնում, ու նույն այդ ուրճացված պետական համակարգը մարդիկ գնում են, դուք գիտեք, շատ բողոքներ փոքր տեղ է, օրինակ այս ռոզովի շենք են ասում, շատ են բողոքներ ասում, գնում ենք, տեսնում ենք ինչ-որ ոտը ոտին գցած կոֆե են խմում, այսինքն շտատներ կա, որ ուղղակի ծանոթով բանով նստած
Դա, բայց ասեմ, որ այս պահին եւ կարծում եմ պետք չէ դրա մասին խոսել, դա ապագայի հարց է եւ ապագայում իհարկե այդ պետական ապարատը պետք է կրճատվի, մարդկանց պետք է հասկանան, որ պետք է գնանք, ինչ որ այլ գործով զբաղվեք, ձեր տունը պահեք, այսպես ասեմ։ Հան Պետրոսյան, վերջին հարցը կցանկանայի համաճարակի վերաբերյալ, տալ դուք բժիշկ եք, երկար տարիներ աշխատել եք առողջապահության ոլորտում, այդ համակարգում, ես հաշվում եմ, օրինակ շաբաթը 16 մահ, 15, 14, երևի ամենածանր փուլն է, որպես համակարգի նախկին աշխատող, որն է խնդիրը, որտեղ է թերանում մեր առողջապահության համակարգը? Նախ ասեմ, որ այս պահին ահռելի աշխատանք է իրականացնում թե հիվանդանոցները, բժիշկները, թե առողջապահության նախարարությունը։ Ես տեղյակ եմ եւ շատ ծանր ռեժիմով են աշխատում գիշեր-ցերեկ, եւ նույնիսկ բժիշկներն են հիվանդանում այդ հիվանդությամբ։ Ասեմ, որ ամբողջ աշխարհն է պատված, պանդեմիա է հիմա ու մահացության դեպքեր ամբողջ աշխարհում կա, բայց եկեք մի բան արձանագրենք։ Մենք հետևություններ ենք անում անալիզի ենթարկելով այդ ստատիստիկ տվյալները տարբեր պետությունների, եւ այն պետությունները, որոնք այդ վակցինացիան մեծ քանակով իրականացրել են, այսինքն հանրության մեծամասնությունը, բացարձակ մեծամասնությունը կատարել է վակցինացիա, այնտեղ ոչ թե հիվանդացությանն է իշնում, այլ մահերի թիվն է պակասում, այսինքն մի տարվա մեջ, եթե մի տարի առաջ այդ վակցինաներին կարելի էր ինչ-որ կասկածանքով վերաբերվել, հիմա փաստեր ունենք, որ պետություններում, բազմամիլիոնանոց պետություններում ավելի շատ ավելի քիչ մահ ունենք, քան օրինակ Հայաստանում։ Դա ինչի՞ց է կախված, որ մարդիկ ինչ-որ այդ չիպավորելուց են խոսում եւ այլն, այսինքն այստեղ ոչ թե բժիշկների մեղքն է, ոչ թե շատը պետության մեղքն է, այլ նաև հանրության իրավագիտակության խնդիր կա այստեղ։ Իհարկե սխալ քարոշցություն է տարվում այս ուղղությամբ։ Ախր կամ էլ չենք ոնց է, նայեք, նույն Եվրոպայում հիմա պետություններ կան, այնպես չէ, որ Եվրոպայի ինչ-որ սա գիտունիկ են, պետություններ կան, օրինակ հունվարի 1-ից պարտադիր է վակցինացիան, այսինքն մարդիկ, պետությունը հասկացել է, որ այս մարդկանց դժվար է համոզել, բայց պետք է դա։ Օրինակ, եթե չեմ սխալվում, Ավստրիայում նույնպես պարտադիր է վակցինացիան։ Սա էլ է մի պատերազմ, որը պետությունը պետք է ամենքայլ իրականացնի, թեկուզ ես հասկանում եմ, որ դժգոհություններ կառաջանան, ազատությունների ինչ-որ բանը գնում, բայց լավ հասկացեք, որ ամեն մարդ միայն իր համար չի պատասխանատու, այլ կողքիների համար էլ է պատասխանատու, եւ նման զարգացած պետությունները, որ օրինակ ինչ որ Գերմանիա, Իտալիա, ՈԱԵ եւ այլն, եթե այնտեղ որտեղ թե գիտությունը, թե բժշկությունը շատ ավելի զարգացած է, քան Հայաստանում, եթե նրանք այդ օրինակով են շարժվում, կան հստակ պրոտոկոլներ, մենք կարծում եմ նույնն էլ այստեղ պետք է անենք, եւ կա ռեզուլտատ, այսինքն մահացության թիվը կտրուկ նվազել է։ Հանրությունը պետք է հասկանա, ես ասում եմ, օրինակ ես հիվանդացել եմ, չեմ հասել այդ բանը անեմ, վակցինացիան անեմ, բայց որ 3 ամիս հետո ես գնալու եմ վակցինացիան անեմ, նույնը հորս եմ ասել, գնացել եմ վակցինացիա արել, նույնը, որ բժիշկների մեծամասնությունը, բացարձակ մեծամասնությունը վակցինացվել են, երկրի նախագահը Արայիկ Հարությունյանը վակցինացիա է եղել, առողջապահության նախարարը արել է, այսինքն նրանք խոմ բան չեն, որ ասենք չիպ չեն չպավորվում, գնացել են, պահում են, բայց ինչ անեն։ Շնորհակալություն եմ հարցային պատասխանելու համար, պարոն Պետրոսյան։ Ձեզ էլ շնորհակալություն հնարավորի համար։ Հիշեցնենք, մեր հյուրն էր Վաղվա Արցախ կուսակցության ղեկավար Տիգրան Պետրոսյանը։